Գիտեք, այն ինչ որ Աստված ստեղծեց բնական է, բնական արարած է, աստվածաթուր է։ Ցանկացած տիպի շեղումները լավ չեն եւ վնասակար են, դրանք կոչվում են շեղումներ։ Լավ հիշենք, ինչպես հինգ տակարանում նկարագրված է, ինչպես Աստված բաժեց Սոդոմ եւ Հոմոր քաղաքը այլասերության համար։ Ցանկացած հավատքի կրոնի տեսանկյունից այլասերությունը, բարոյական ֆիզիկական այլասերությունը պիտի դատապարտվի։ Այսօր մենք ունենք իսկապես մարտահրավերներ գլոբալիզացիոն, որը ջնջում է ամեն ինչ։ Մենք էլ դրա առջև ենք կանգնած։ Բուլղարիան, որ Եվրոպայի միության անդամ է, ասաց, իմ համանդրությունը դա հակասում է եւ չընդունեց։ Մեր համանդրության մեջ ինչ է գրած, 2-սեր, թե 3-4։ Եթե գրած է 2-2-սերով շարժվեք, եղբայր։ Դա չի նշանակում, եթե մարդիկ կան Հայաստանում ապրող, մի քիչ շեղված են բնական երևույթներից, մենք ոչ ենք հալածում, ոչ ենք ճշմում իրենց։ Բայց չի նշանակում այդ փոքրամասնությունը իրանց իրավունքները պետք է պարտադրի մեզ օրա եւ ճնշի մեզ օրա։ Մի քիչ ծայրահեղ չափազանցությունների մեջ էլ չեն գնանք մենք։ Կամ նիստուկած կա վանդական ձև ապրելու։ Ով շեղված է, թող լրելի են ինքը իր մեղքի հետ ապրի, ինքը եւ իր ասո միջև իր հարաբերությունները ինքը ճշտի։ Մենք էտում ենք ծեծել, էտում ենք հալածել, որ իմանալով թե ովքեր են մեր, ասենք, հայրենիքում, ու հանգարց արեստական բաներ են բարձրացնում, սա էլ իր նպատակն ունի, այլասերել քրիստոնյական երկիր, տկարացնել, որպեսզի հանվի ասորտությունը մենք դառնանք անպաշտպան։ Դրա համար նորից ես հորդորում եմ, ամեն մի օր ենք, ամեն մի որոշում, որ ընդունում ենք, պետք է խորը վերլուծել։ Մի հետաքրքիր ասացված կա ռուսերեն, ես փորձեմ հայերեն թարգմանել։ Բարի մտքերով է սալապատվում ճանապարհը դեպի դժոխք։ Երբեմն լավ բաների անվանտակ մենք խապկանքի մեջ ենք ընկնում։ Ես չեմ ուզում, որ մենք ազգովի պետականորեն խապնվենք եւ վտանգավոր ճանապարհի առջև կանգնենք եւ մեծ կորուստներ ունենանք։ Զգուշը պետք լինել։ Նայեք, դրսի ուժերի մեծ ճնշում կա։ Ես նույնիսկ օրինակներ գիտեմ, դեսպաններ են միջամտում այդ գործի մեջ։ Այո, գիտեմ այդ օրինակները։ Սա մեկ, երկրորդը, չմոռանանք, այսօր կա գլոբալիզացիա, գլոբալիզացիան, բացի տնտեսական, սոցիալական հարցեր լուծելուց, նաև գլոբալիզացիա անվան տակ կատարում են զարմանալի հակաքրիստոնյական քայլեր եւ քրիստոնյական պետությունները, ոչ բուդդիստական, ոչ իսլամական։ Այլասերումը տարածել։ Փոքրամասների իրավունքներն են լայնել։ Որոշ տեղեր ասում են, զանգը չպետք է հնչի, ոթե մյուսի կրոնական զգացմունքները վիրավորում է։ Ամենտեղ խաչ չպետք է դնես, վիրավորում է։ Մենք Սան Ֆրանցիսկոյում հայկական համայնք այդ տարածքն արավ, ասած, իմ սեփական տարածքն է, թող այս բարձր խաչը մնա։ Բնական է, որ իրենք պետք է ճնշեն, որ քրիստոնեական տարական գիտելիքները դպրոցում չի դասավանդվեն, որ երեխաները մտած սերունդը զերծ մնա տարական գիտելիքներից։ Բայց աղանդավորներին տարածում են, ֆինանսավորում են, սատարում են իրենց։ Մենք հասկանում ենք, ինչ միտում կա աշխարհում։ Մեծ գլոբալիզացիոն պրոցես եւ առաջերտին հակաքրիստոնեական, որտեղ նախապատրաստումն է մեկ բան՝ կա մի հատ համաշխարհային պատերազմ ընդդեմ Քրիստոսի, որպեսզի հակաքրիստոս, դերակրիստոս ները գա իշխանության համաշխարհային եւ կգա երբ Եվ որ քրիստոնեական պետությունը հավատքը տկարանա, Աստված վերցնի իր օրդությունը, իրանք դառնան անպաշտպան։ Եվ այդ քրիստոնեական պետությունների դեմ է գնում պայքարը, ոչ բուդդիստական, ոչ էլ իսլամական։ Մենք պետք է արթուն լինենք եւ հասկանանք, ինչի եւ ինչ ուժերի հետ գործ ունենք։ Դժվար պայքար է, բայց պետք է ամուր մնանք, որպես առաջին պետականորեն քրիստոնեությունը ընդունած ազգ։ Ինձ որ ասում են, որն է հայոց առաքելությունը, հաճախ են հարցնում։ Եվ ես միշտ մի պատասխան եմ տալիս։ Եթե ուզում ես իմանաս առաքելությունը, պետք է իմանաս նրա էությունը, էությունը իմանալու համար պետք է անունը իմանաս։ Ադամն էր, չէ՞, անուններ տալիս ձկներին, կենդանիներին, թռչուններին, որտեղ ներթափանցում էր էության մեջ։
Մեր անունը հայ է։ Հայկ Նահապետից են գալիս։ Ինչ արել հայկը։ Չարահաղթ եղավ։ Առաջի գլոբալիզացիոն հակաքրիստոսին, դերակրիստոսներին ինքը սպանեց։ Եվ դրա հետևանքով կործանվեց Սատանայի Մեհյան Բաբելոնի աշտարակ։ Եվ լեզուները բաժանվեցին։ Ինքը դարձավ հավադարիմ Աստծո զինվոր։ Եվ չարահաղթ եղավ։ Եթե հայի անունն եք գրում, հայկի առաքելությունը պիտի անենք։ Մնաք հավատարիմ Աստծո զինվոր, չարից չվախենանք, 301 հոգի ենք, անդեմ 10,000-ի, թե 100 միլիոնի։ Սա պիտի անի հայը, սա է մեր առաքելությունը, որի մեջ կա և ազգային ավտանգություն, և հոգևոր ավտանգություն, և հավիտենական ավտանգություն։ Պիտի լինենք չարահաղթ, անվախորեն։ Սա պիտի իմանանք, եթե չէ, ես ինչու եմ ինձ հայ համարում, գնամ ուրիշ անուն կրեմ։ Սա հենց առանցքն է մեր արժե համակարգի։ Այս հրանով պիտի առաջնորդվենք։ Աստծո հավատարիմ զինվոր և չարահաղթ դառնանք, անկախ մեր փոքր քանակից։ Դրա համար Սատանան մեզ չի ներում։ Առաջինը սպանողը իր որդուն հայկն է եղել, կյանքում չի ների, դրա համար փորձություններով ազգը անցնում։ Եվ պիտի հաղթահարենք, որտեղ ալֆա առաջին, այնտեղ օմեգա, ուր հայկը վերջին հայն էլ նույնն է անելու։ Միջեր դադաստանի որը։ Եվ անելու ենք։ Սա է մեր առաքելությունը։ Հայ ենք, հայ նշանակում է քրիստոնյա լինել, հայկի առաքելությունն անել, լինել Աստծո հավատարիմ զինվոր, և անվախ, և չարահաղթ։ Առաջին գիտակցությունը մեր սա է պետք։ Եթե սա գիտակցենք, պարտադի չի կարողության մեջ թղթերի վրա 10 կետ գրել, կարող են 20 կետ գրել, լավ կլինի, եթե գրեն։ Եվ սա որպես կանոնադրություն ամեն մեկը իր գրպանում ունենա կամ մտքի մեջ ունենա։ Հա ոնց որ զինվորը իր բանակի կանոնադրությունը անգիր գիտի, չէ։ Լավ կլինի ամեն հայն էլ իմանա մի 10-20 կետից, բայց այս բանը պիտի իմանա։ Հայ ենք, հայկի առաքելությունն ենք անում։ Նախ եւ առաջ սա հիմքն է, հիմքերի հիմքն է։ Եվ ավախորեն պիտի անենք։ Ինչ արեց հայկը, վերջի հայն էլ անելու է, ի վերջո անելու ենք։ Գիտեք, մերժելը մերժելու ենք անկասկած, ըստ բոլոր հայոց մարգարեությունների, մենք վերջում ունենալու ենք երկու Սուրբ Կաթողիկոս լուսավորչի տոհմից և թագավոր, Սուրբ թագավոր Տրդատի տոհմից, որ նույն տոհմն է պարթևակը։ Նախավերջի կաթողիկոսը խորը ծերությամբ կհասնի, վերջինը 7000 տարիքում կնահատակվի, որին ներն է նահատակեցնելու, ինքն էլ մերժելու ները կնիքը, էլի հայրը մերժելու են Բաբիլոնը։ Սա մեր վերջին ակտն է լինելու։ Բնական է, ուր ալֆա այնտեղ ոմեգա։ Սա մեր առաքելությունը, փախուշ չունենք, պիտի անենք և անելու ենք, կատարելու ենք մենք այս առաքելությունը։ Սա մեր հոգու, մաշկի, ճակատի մեջ դրոշմված է դա, անելու ենք, ուզեն թե չուզեն, մեր ազգը այս առաքելությունը միջև է տանելու և պատվով է տանելու։ Դրա համար մեր դեմ շատ են կատաղած։ Եվ ավելին ասեմ, մի քանի տարիներ առաջ, ինչ որ ստատիստիկ էին աշխարհով անցկացնում քրիստոնեական պետությունների մեջ, հարցում էին անում, ով իրեն իրանց հիմնական եկեղեցու զավակն է։ Չգիտեմ, 50% առաջ տեղը հայերն էին, վրացները 8-9% նվազ էին, ես զարմացել եմ, կարծում եմ իրանց տոկոսը բարձր կլինի։ Եվ ես մեր հոգևորականներին ասացի, տաներ, սա տագնապի նշանը, առաջին թիրախը մեր դեմ են ուղղելու, որ ամենաշատը հայերի մոտ էր այդ տոկոսը, որ հայ առաքելական եկեղեցու զավակ են կամ քրիստոնյա են համարում, ջահջախիչ առաջի տեղն էինք աշխարհում։ Մեզից հետո կարծեմ Եթովպիան էր, թե ինչ էր կարծեմ երկրորդ տեղը, ասացի տղեք, մեզ փորձություններ են սպասում, սլաքը մեր դեմ են ուղել։ Իհարկե, գլոբալիզացիա կամ ներողի ուժերը դա չեն հանդուրժի, մանավանդ հայերին, ոչ, պիտի դիմանանք և դիմանալու ենք։ Հիշում եք հայրապետների խոսքը, ասում են, ցանկացած անհավատ հային որ վերցնես, յոթնապատիկ կաշի քերտես, այդ խորքում ամեն հավատացյալ հայն ես քրտնելու, թեև նա իրեն աթեիստ է համարում։